Ջինիշյան հիշատակի հիմնադրամի նախաձեռնությամբ փոխշու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի ներկայացուցիչներն անցկացրել են դասընթաց Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի և Երևանի տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի ուսանողների համար։ Նման դասընթացներ սովորաբար կազմակերպվում են սկսնակ գործարաններին որոշակի տեղեկատվություն հաղորդելու նպատակով։ Այս անգամ փոքրու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնն ընտրել էր ուսանողներին նպատակ ունենալով կրթել գրագետ գործարարներ։ Ցուցադրելիս, որ որպես կանոն սկսնակ գործարանների ձախողումների մեծ մասը արդյունք են անգրագետ գործնեության, այսինքն դա կլինի անգրագետ բիզնես վարկեր վերցնելու անգրագետ հարկային պլանավորում, անգրագետ ընդհանրապես ձեռնարկատիրական գործնեություն սկսելու։ Դրանից խուսափելու համար հիմա փորձում ենք ունենանք վաղվա գրագետ գործարարը։ Մենք սկսել ենք նաև աշխատել երիտասարդների հետ, երիտասարդ խմբերի հետ, ուստի ես ծրագրի նպատակներից մեկն է իրազեկենք գործարարի միջավայրին, որը տիրում է Հայաստանի Հանրապետությունում, և հրախուսենք իրենց, որպեսզի կարողանան սկսել նախաձեռնել իրենց ծրագրերը։